Խոստում ու երդում կա, որ պահել եք։ Հայ ժողովրդին տված խոստում ու երդում, Ալիևին տվածները չեն հաշվում։ Գնացեք հենց հիմա Բաղրամյանում ցույց անող անհետ կորածների ծնողներին, տեսեք որ հարցն է հետաքրքրում։ Հետաքրքրում է արդյոք սրբազաններից որևէ մեկը ենթադրյալ կուսակրոնության ուխտը խախտել է, թե երեխան որտեղ է։ Հարց ինձ այսօր այստեղ բերող վարորդին տաքսում Ագարակից չէր հետաքրքրում կուսակրոն հոգևորականներից որ մեկն է ուխտը խախտում։ Հետաքրքրում էր հեղուկ գազը ինչու է այդքան թանկացել։ Կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով, հա, ջերմուկում հիմա թուրքերը։ Կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով եք դուք Սոնա Մնացականյանին ավտոյի տակ գցել եւ հեռացել։ Մեր ո՞ր մի խնդիրն է այս խնդրի հետ կապված։ Ուրեմն ինչի եք այս խնդիրը արհեստականորեն օրակարգ բերել, որ այս հարցերին չպատասխանեք, որ այս հարցերից կարողանաք խուսափել։ Դրա համար հաստատ կուսակրոն հոգևորականների ենթադրյալ իրենց ուխտը խախտելու հետևանքով չի, որ Եռաբլուրը մեծացել ու կրկնապատկվել է, ու մենք անվտանգային ճգնաժամի մեջ ենք։